հայրենասիրությամբ։ Մնացեք մեզ հետ։ Այսօր առաջին անգամ հայկական հեռուստատեսության պատմության մեջ մենք եթեր ենք դուրս գալիս ուղաթիռից, այո, ուղաթիռից։ Եվ քիչ հետո մենք կկապվենք Կարմիր Գորգի վրա աշխատող մեր գործընկերներին եւ կզրուցենք նրանց հետ։ Իդեպ այս պահին մենք անցնում ենք գիշերային Լոս Անջելեսի վրայով եւ մոտենում ենք Լոս Անջելեսի Դաունթաուն կոչվող ուրեմն շրջանին, կենտրոնին, որտեղ գտնվում են բազմաթիվ բարձրահարկ շենքեր, երկնաքերեր, այստեղ է գտնվում US Bank Tower, ամենաբարձրահարկ շենքը Կալիֆոռնիայում, 9-րդ բարձրահարկ շենքը Միացյալ Նահանգներում եւ 39-րդը ամբողջ աշխարհում։ Քիչ հետո մենք անցնենք նաեւ Legendary Staples Center-ի վրայով, սա մի մարզահամերգային համալիր է, որտեղ տարեկան տեղի են ունենում 250-ից ավելի միջոցառումներ եւ մասնակցում են 4 միլիոնից ավելի հանդիսատես։ Իհարկե կողքին հարևանությամբ գտնվում է Nokia Theater, կրկին լեգենդար սրահը կարելի ասել, որտեղ տարեկան տեղի են ունենում 120-ից ավելի միջոցառումներ։ Միայն 3 այնտեղ ելույթ ունեցավ աշխարհահռչակ Stevie Wonder-ը, եւ հոկտեմբերի 18-ին 2007 թվականին այս թատրոնում, այս սրահում տեղի ունեցավ առաջին համերգը, իսկ նոյեմբերի 18-ին 2007 թվականին առաջին հերոստա ուղիղ եթերը տեղի ունեցավ American Music Awards մրցանակաբաշխության ժամանակ, իսկ առաջին մրցանակաբաշխությունը Armenian Music Awards եւ M Club Music Video Awards տեղի ունենում այսօր դեկտեմբերի 13-ին, հարգելի հերոստատիտողներ, եւ մենք ահա մոտենում ենք արդեն Nokia թատրոնին, իսկապես աննկարագրելի զգացում եմ ապրում ես եւ իմ գործընկերները։ Այսօր մենք կփորձենք հանդիպել եւ զրուցել սիրված ու ճանաչված դեմքերի, երգիչ-երգչուհիների հետ, ինչպես նաեւ հեռուստաէկրանի միջոցով կփորձենք ձեզ փոխանցել մեր բարձր տրամադրությունը եւ հուսանք, որ ձեր հոգիները կլցվեն ցնծությամբ։ Եվ այսպես բարեկամներ, առաջին լիմուզինից դուրս է գալիս Armenoids խումբը, ահա Էդգարը նրանց ղեկավարը, եւ Armenoids խումբն է առաջին դուրս գալիս, բայց ոչ Կարոնենի հետ մեկտեղ, ասեմ որ Կարոնենը շատ գեղեցիկ է այսօր, բասեն առաջինը գորգի բացումը կատարում են նրանք։ Այ բնական կարգով են արդյոք սկսել Armenoids-ը, այդ է պատճառը, չեմ կարծում, ամեն դեպքում ամենահայեցի անվան պատճառով կարծում դալի նշանակություն ունի Armenoids։ Ինչպեսի խումբ է իրենց ներկայացում Armenoids-ը։ Armenoids-ը շատ կարճ ժամանակահատվածում Սիրվեց Հայաստանում եւ դրսում նույնպես, որովհետեւ ներկայացում են էլեկտրոնիկ երաժշտություն հայկական հիմքի, հայկական երաժշտության, հայկական մեղեդիի հիմքի վրա։ Ինչ շատ կարեւոր է այսօր, որովհետեւ մոռացության է մատնվում այդ ամենը եւ նրանք փորձում են պահպանել եւ մատուցել նորովի։ Վերջերս հատկապես, թեկուզ ասում ես, որ մոռացության է մատնվում, վերջերս շատ եմ նկատել, որ Armenoids-ի տիպ, այսինքն նոր ձևավորմամբ հայկական երաժշտություններ շատ են ներկայացվում հայկական էստրադայում։ Մեր գործընկերուհին մեկին արդեն զրուցում է Armenoids-ի հետ, տեսնենք թե նա ինչ է ասում։ Բարև ձեզ, ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, շատ ուրախ, քանի որ տեսնում ենք բացում ենք այս գեղեցիկ միջոցառման սկիզբը, ցանկանում ենք բոլորին բարձր տրամադրություն։ Armenoids նախագիծը ողջունում է բոլոր իր ունկնդիրներին ամբողջ աշխարհում, հատկապես ձեր միջոցառումն էլ ցանկանում է կանաչ ճանապարհ։ Շնորհակալություն, ինչպեսի սպասելիքներ ունեք։ Ես կարծում եմ սպասելիքները բավականին բարձր են, քանի որ գիտեմ, որ հավաքվել է ամբողջ աշխարհից լավագույն, այսպես երաժշտական զանգվածի լավագույն մասը, Շարլ Ազնաուրն է մեզ հետ, եւ կարծում եմ արդեն դա արդեն փոքր հաղթանակ է։ Հուզված եք։ Բնականաբար ոչ, մենք Նյու Յորքից արդեն մեկ մրցանակով վերադարձել ենք եւ կարծում եմ այդ ամենը դերևս կշարունակվի այստեղ, եւ բոլոր մրցակիցներին եւ բոլոր մասնակիցներին ցանկանում ենք կրկին հաղթանակ։ Հուսանք, որ կավելանա եւս մեկ մրցանակ այսօր։ Շնորհակալություն ձեզ, բարի ժամանակ։ Շնորհակալություն ձեզ նույնպես, ձեզ ցանկանում ենք լավ բարձր տրամադրություն։ Երկրորդը արդեն լիմուզին, երկրորդ լիմուզինն է արդեն այստեղ, լիմուզինից դուրս են գալիս գեղեցկուիներ՝ Տաթևիկ Քեքեզյանը, Լուսինե Թովմասյանը, Նազենի Հովանեսյանը, Ակնոցներովը Նազենինն է, Նազենի Հովանեսյանը եւ ոչ պակաս հմայիչ տեսք ունեցող Խորեն Լևոնյանը։ Ասեմ, որ նրանք այս երեկոյի հանդիսավորներն են, ինչպես նաեւ մենք լինելու արդեն քիչ հետո մի վրա։ Մի փոքր ավելի տաք ջեր։ Այո, մեզ միանալու են մեր գոլեգաները, ասեմ նրանց կտեսնենք նաև Կարմիր Գորգի վրա, եւ ասենք, որ Նազենի Հովանեսյանը նոր ֆիլմերում է նկարահանվելու, հասարակ խոսենք հա դրա մասին, որ Սպավազ Աղամնի ֆիլմը Հրաչքեի Շիշանի նկարահանված շատ կարճ ժամանակահատվածում, ընդամենը 3 ամիս, 4 ամիս լինելով եթերում, կինոթատրոնների էկրաններին շատ սիրվեց եւ շատ լավ տպավորություն թողեց հայ հանդիսատեսի վրա, ինչը կարծում շատ լավ ձեռքբերում է մեզ բոլորիս համար ֆիլմի ինդուստրիայի
Ռուսիայում։ Ասենք որ սպանված աղավնիում հենց գլխավոր հերոսները Նազեն Հովանեսյանը եւ Խորեն Լևոնյանն է եւ այս պահին նրանք զրուցում են մեկի հետ։ Մեզ են մոտենում մեր գեղեցկուհիներ, այսքան գեղեցիկ աղջիկ, իհարկե մեկ ծաղիկի ուղեկցությամբ։ Ողջույն աղջիկներ, ինչպե՞ս եք։ Շատ լավ, շատ լավ, շատ ճամարությունը։ Բարձր։ Գիտեմ, որ ամենամեծ պատասխանատվությունը ձեր ուսերին է այսօր եւ ինչպես տանեք համերգը, այնպես էլ այն կանցնի։ Հուզվում եք։ Շնորհակալություն Մեգի, պատասխանատվությունն ամենամեծ